Ողջույն հարգելի ուղդիրներ, հանրային ռադիոյի եթերում ենք մոր եւ մանկան անկյուն հաղորդման շրջանակներում։ Մոտակա 40 րոպեներին մնացեք մեզ հետ լրագրող Լուսի Քոչարյանս եւ ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ մանկական հոգեբան Բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանը կփորձենք ձեզ հիասքանչ գիտելիքներ փոխանցել մամա զավակ հարաբերությունների եւ երեխաներին առնչվող տարբեր խնդիրների վերաբերյալ։ Մեզ կարող եք լսել նաեւ armradio.am կայքի օնլայն ռեժիմով, տեսագրություն ձայնագրություններ փնտրել այս նույն կայքում մոր եւ մանկան անկյուն բաժնում։ Բարև ձեզ, Տիկին Իսրայելյան։ Բարև ձեզ։ Եվ այսպես այսօր որոշեցինք անդրադառնալ ամառվան բարի դրական պոզիտիվ այնքան կարոտում ենք այս օրերին դրական թեմաների, հասկանանք, թե ամառը, արձակուրդը բալիկների եւ ինչու՞ չէ նաեւ ամբողջ ընտանիքի, ծնողներ, զավակ հարաբերությունների, մամա զավակ հարաբերությունների համար ինչպես լավագույն կերպով կարող է ծառայել, կանդրադառնանք նաեւ տարբեր հապաղումներ, այսպես մասնագիտական եզրակացություններ խնդիրներ ունեցող բալիկներին, ինչպես նրանց համար լավագույնս օգտագործել ամառն ու արձակուրդները ու պատրաստվել արդեն նոր ուսումնական տարուն։ Եվ այսպես ձեզ մոտ շատ են նաև արձակուրդներին դիմում դրսից մամաներ, ընտանիքներ, ինչ մեկ-երկու ամենակարևոր բան խորհուրդ կտակ անել ծնողներին երեխաների հետ, որովհետև դե մանկավարժները քիչ են մասնակցում, երեխաները մնում են մամաների, պապաների հույսին, ինչին ուշադրություն դարձնել ամռանը։ Իհարկե կարող եմ ասել, որ մենք մի հաջողություն ունեցանք հոգեբաններս, որոնք ասում էին ամռանը թույլ տվեք երեխաները ծանր ծրագրային պարտականությունների մեջ չհայտնվեն եւ սեպտեմբերի առաջին օրերը իրենց համար չլինեն քննության օրեր, թե ինչ են սովորել, ինչ դասեր են արել իրենք ամռան արձակուրդների ընթացքում։ Այո, հատուկ եմ ես ասում, որովհետեւ իհարկե պարտականություն ձևավորելու համար գուցե եւ դու պետք է դասանես նախադասությունը օգտագործելի է, բայց սովորելու համար մենք պետք է երեխային թույլ տանք սովորելը, ինչպես մեր այն արտահայտությունը, որը տարիներ առաջ ստեղծեցինք եւ օգտագործում ենք եւ արդեն ամենուր ենք տեսնում, թույլ տանք, որ երեխաները սովորեն սիրել սովորելը։ Եվ ամառվա դեպքում կարոտեն սովորելը, այն սովորելը, որը դասապատրաստման մեջ է մտնում, այն սովորելը, որը սովորեցնում է պարտավորված լինել, դասանել, պատասխանել, գնահատական ստանալ, սա սովորելու եւս պարտականություններ կատարելու մեկ ուղղություն է։ Իսկ գիտելիք ձեռք բերելու դաշտում ես մնում եմ միանշանակ իմ կարծիքին, որ երեխաները պետք է երեխաներին օգնենք այդ գիտելիքը սիրել, եւ երեխաները այդ գիտելիք սովորելը պետք է սիրով իրականացնեն։ Այս դեպքում պարզ է, որ այն գիտելիքը, որը նաև որպես դաս պետք է պատրաստեն եւ գնահատվեն դպրոցում, շատ ավելի իրենց մոտ տրամաբանված եւ տրամաբանված լինելու առիթով հեշտ կստացվի, իրենք կկարողանան այստեղ տեսնել եւ ստանալ պատասխաններ իրենց հարցին, ինչու են իրենք դա անում եւ ինչ կտա իրենց այս գիտելիքի տիրապետումը։ Այսինքն, որ մի քիչ վերացականությունից էլի ձեր սիրելի տեղափոխվենք երեխային իսկապես հետաքրքրող գործողություններ։ Տիկին Իսրայելյան, այդ դեպքում գրավոր հանձնարարությունները, կարդալու հանձնարարությունները, իրենք ոչ մի տեղ չեն չկվում, ինչքան էլ քարոզում եք, եւ իսկապես ես հիմա նաեւ շատ մանկավարժների կողմից եմ այդ քարոզը լսում, վկադառնում, որ եկեք այնպես անենք, որ երեխան չզզվի դպրոցից եւ դպրոց վերադառնալը վախենալու սարսափելի զզվելի բան չլինի իր համար։ Շատ պարզ, ինչպես որ ասեցինք, առաջին սեպտեմբերի 2-3 օրը երեխայի համար չպիտի լինի քննություն, թե իրենք ինչ դասեր են արել արձակուրդների ժամանակ։ Բառերը ես հատուկ եմ այսպես շարադրում, որովհետև եթե արձակուրդ է, ուրեմն հանգստանում ենք, եթե պիտի դասանենք, ուրեմն դա աշխատանքային օրեր են,
հա, եւ պաստորեն հակասություն, արձակուրդ եւ դասանել։ Եթե արձակուրդի ընթացքում պիտի դասանեն եւ դա բերեն ցույց տան եւ գնահատվեն սեպտեմբերին դպրոցում, կնշանակի, որ սեպտեմբերի առաջին օրերը դրանք քննության օրեր են։ Ինչ քննություն արձակուրդը ինչպես է անցկացրել, թե քննություն, այո, թե ինչպես է դպրոց կամ խաղացել կամ աշխատել մայրիկի հետ։ Լավ եք ներկայացնում։ Էնպես որ դպրոցը տեղափոխում է տուն։ Իհարկե, էնպես որ այստեղ երեխաների հարցին ինչու եմ ես սա անում, սա ինձ ինչու է պետք, այդ հարցերին պատասխան պետք է ունենա երեխան, հստակ պատասխան։ Ինչ հստակ պատասխան։ Եվ շատ դեպքերում, այո, երբ մայրիկը ասում է, «Այ սեպտեմբերին կգնաս դպրոց ու ոչ մի բան արած չես լինի» եւ այդ տետրերը, այո, լրացրած չես լինի, երեխայի համար դա միայն բացասական արժեք է եւ միայն մեկ ուղությամբ է իրեն արձակուրդը տանում, դու պարտավոր ես սեպտեմբերին հաշվետու լինել, ահա, եւ այս առիթով պետք է վերանվանել դա, մենք հիմա արձակուրդը կօգտագործենք մեզ շրջապատող աշխարհը ուսումնասիրելու, աշխարհի մասին հետաքրքիր բաներ սովորելու, քեզ ավելի շատ ինքդ ճանաչելու տարբեր քո կարողությունների մեջ եւ նաեւ չմոռանալու այն, ինչ դպրոցում սովորել ես, դա գրելը, կարդալը, հաշվելը, հա, այդ բաներն էլ պարբերաբար տարբեր հետաքրքիր զբաղմունքներով հաստատում ենք, որ եւ գրել գիտենք, եւ կարդալ գիտենք, եւ հաշվել գիտենք, եւ դա ոչ թե հստակ դաս պատրաստելու միջոցով, այլ նպատակով եւ միջոցով, այլ խաղի միջոցով, ինտելեկտուալ խաղերի միջոցով, սպորտային խաղերի միջոցով, փոխօգնության պարտականությունների միջոցով տանը, հա, իրար օգնելու, երեխայի համար ստեղծելու առիթ, որ մայրիկին, տատիկին, հա, պապիկին օգնելու համար, տեսեք, պապա չեմ ասում, պապային ավելի քիչ են այսօրվա երեխաները օգնում, որտեղ պապաները դրսի աշխատանքի են, բայց գուցե կարելի է եւ պապային օգնել, եթե կա տեղ, որտեղ զավակը իր հետ կարող է լինել իր աշխատանքում, այո։ Այնպես որ սա պետք է լինի այն կարևոր հաստատումը, որը մենք ասում ենք, երեխան 3 տարեկանից սկսած կամաց-կամաց մտնում է դաշտ, որը կոչվում է այսպես, ով եմ ես եւ ինչ է նշանակում ինձ շրջապատող աշխարհը, եւ մեծացնելով այդ երկու հարցերի պատասխանները դառնում է կարող ժամանակի մեջ որպես մարդ, որպես սոցիալական էակ։ Իսկ տարիքային հատվածները կապ ունեն Տիկին Իսրայելյանի մտքում, դե տարականներին ավելի բարդ է, միջին դասարանին ուրիշ տիպի բարդ է, դեռահասները ավակել չասեմ։ Եթե մենք երեխային տալիս ենք որոշակի վերացական գրքային ակադեմիական գիտելիք, հա, դա ինչ որ կերպ գուցե արդարացված է դպրոցին ժամանակ, դպրոց հաճախելու ժամանակ, բայց եթե դա ամռանն է, արձակուրդն է, ամեն տարիքին համապատասխան իրեն կարողությունների, ցանկությունների մակարդակում իրեն օգնում ենք ինքնաճանաչ դառնալ, անգամ կարող ենք ամենապարզ զվարճալի առիթը վերցնել, դա մանկական այգի հաճախելը եւ այնտեղի այդ կարուսել, ինչպես են հայերեն ունենք բառը, թե այդպես էլ կոչվում են, այո, կարուսելներից օգտվելը եւ իրենց ֆիզիկական կարողությունը ճանաչելը, սա եւս օգնում է երեխային այն ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն առարկաների հիմքում անկած, ինչպիսին պետք է լինի ինչ շրջապատող աշխարհի ազդակը եւ ինչպիսին պիտի լինեմ ես, որ պաշտպանված լինեմ այդ ազդակներից եւ համագործակցեմ բնության հետ իմ շարժումներով, այս ամենը կարող ենք սովորել նաեւ օգտագործելով այդ հնարքները, այնպես որ սովորել ամեն վարքյան, ամեն
հարաբերությունում արձակուրդների ժամանակ եւս կարող ենք, եւ դա հենց այն ժամանակն է, որը պետք է արդյունավետ օգտագործվի, որովհետեւ բնությունը մեզ թույլ է տալիս ավելի ազատ լինել, ավելի բնության հետ շփման մեջ լինել, եւ այստեղ այդ ինքնաճանաչումը եւ բնության հետ շփվելու կարողությունը, բնությունը ճանաչելով, այն սովորելիքն է, որը կարծում եմ այնքան մեծ դաշտ է, մեծ հնարավորություններ է տալիս ամառը մեզ, դա իրականացնելու պետք է օգտվել դրանից։ Տիկին Իսրայելյան, մենք ամռանը ծնողներով մեկ այլ լուրջ խնդրի առաջ ենք կանգնում եւ արդեն սկսել են կանգնել մամաները, ես նամակներից, այդ տարբեր ծնողական խմբերում քննարկումներից եմ դա եզրակացնում, երեխաները շատ տարբեր են եւ շատ քիչ են այն երեխաներն, ովքեր ազատ ժամանակը սկսում են հետաքրքրվել, օրինակ ընթերցանությամբ մի դեպքը պատմեմ, հենց 3 կատարվեց, ուրեմն զանգագրատան, այնտեղ ընթերցելու շատ հարմարավետ գեղեցիկ հատվածել կա, բժշկի հետ ինտերվյու ենք նկարահանում, մենք այսպես նախասրահում նստած նկարում ենք, մեկ էլ բժիշկս, «Վայ աղջիկս, 12 տարեկան աղջիկը մտավ ընթերցասրահ գիրք կամ ընտրելու կամ կարդալու, այսինքն պապան նույնիսկ տեղյակ չէր, որ իր դեռահաս աղջիկը, ահա, արձակուրդ է, եկել է կարդալու, գրքեր ուսումնասիրելու եւ այլն, շատ ուրախացանք, բայց սա շատ քիչ է պատահում, հիմնականում ծնողները ընկնում են նոր դարդու ցավի մեջ, ոնց պոկենք արձակուրդներին այդ էկրաններից եւ ոնց համոզենք 1-2 էջ գոնե կարդալ, 1-2 տող ստիպել կարդալ, այստեղ եւ ստիպելու գաղափարն է առաջադրվում եւ համոզելու, նախ որն է սրանցից ճիշտ, ի՞նչ անել ավագ երեխան։ Դե բացահայտում չեմ անի, ակեր 3, բայց ափսոս որ շատ քչերն են այդպես։ Բացահայտում չեմ անի, դա բոլորս ենք ասում, որ երեխաները կրկնում են մեզ, եւ եթե տանը կա մշակույթ գիրք ընթերցելու, եւ երեխաները տեսնում են, թե գիրքը ինչ հետաքրքիր գիտելիք է աղբյուր է տան մյուս անդամների համար, պարզ է, որ իրենց համար էլ է դա դառնում, այն սովորույթը եւ անգամ այն ցանկությունը գիտելիք ստանալու, որը տեսնում են իրենց ծնողների, այնտեղ տատիկ-պապիկների մոտ։ Այնպես որ սա, կարծում եմ, առաջին կարևոր պայմանն է, եթե մենք ուզում ենք, որ երեխան սիրի գիրք կարդալ, գրքից գիտելիք ստանալ, ուրեմն պետք է իրեն ցույց տանք, որ մենք էլ ենք դա սիրում, մենք դա անում ենք, եւ այդ առիթով իրեն էլ ենք առաջարկում։ Հա, եթե իհարկե ինձ հանդիպում են այդպիսի դեպքեր, ժպիտով պիտի ասեմ, բայց տխուր ժպիտով դեպքեր, երբ ծնողները ասում են, ինձ ինչքան պետք էր, ես կարդացել եմ դպրոցում եւ բուհում, հիմա ես դրա ժամանակը չունեմ, ես չեմ կարդում, բայց դու պետք է կարդաս, հիմա քո այդ տարիքն է, դու պետք է կարդաս, եւ երեխայի համար ստացվում է, որ դա ծանր պարտականություն է, որը պետք է այս տարիքում անես, իսկ հետո, եւ հաճախ երեխաները ասում են, երբ մեծանալու, որ ես էլ ձեր պես ազատվեմ որոշ պարտավորվածություններից, որոնք իրեն համար միայն տարիքով են պայմանավորված, դպրոցական տարիքով։ Այնպես որ, եթե մենք ուզում ենք երեխան գիրքը սիրի, պետք է ցույց տամ, որ մենք ենք սիրում այդ գիրքը։ Սա մեկ։ Երկրորդը, գիրքը երեխային պետք է օգնենք, որ չլինի միայն դասագիրք համեմատության մեջ, որ գիրքը դա այն դասն է, այն անելիքն է, որը դու պարտավոր ես անել։ Գիրքը պետք է լինի հաճույք, գիրք կարդալը, գեղարվեստական գիրքը առավել եւս կարդալը պետք է երեխայի համար լինի հաճույք, նոր գիտելիքներ, նոր վերապրումներ, նոր զգացումներ ունենալու համար։ Եվ եւս մեկ պարզ, այսպես հնար, պետք է անպայման երեխայի հետ իր կարդացած գիրքը քննարկել, կամ հասակակիցների հետ քննարկեն, կամ տան մեծ ասակի հետ քննարկեն, ունենան այդ, իհարկե պայման է պետք ստեղծել, որ այդ կարդացած գրքի արժեքը դառնա հոգևոր եւ մտավոր արժեք,
իրեն համար։ Այնպես որ կարծում եմ այս բոլորը էլի սովորելիքներ են, հաճույքով սովորելիքներ են, եւ եթե մենք երեխային դա սովորեցնում ենք վայելել գիրքը եւ գրքի ստացած գիտելիքը նաեւ շփման մեջ, պարզ է, որ այս դեպքում երեխայի համար դա դառնում է եւս իրեն հաճույքը։ Տիկին Իսրայելյան, առաջ իմ տարիքում, իմ դպրոցական տարիների ժամանակ ես հիշում եմ, որ շատ հաճախ երեխաները պարտադիր գյուղ էին գնում, ձեր համար էլ երևի ծանոթ վիճակ է, հիմա մի քիչ ոնց որ այդպես չէ, չեմ նկատում այդպիսի մշակույթ ամեն դեպքում, և մեր ժամանակ մենք տխրում էինք, որ գյուղ չունենք, մենք տենց էինք ասում, որ մենք ինչի գյուղ չունենք, բոլոր երեխաները գնում են գյուղ, իսկ մենք մնում ենք այս քաղաքում, նո կարդում էինք մեր ժամանակ ինչի համակարգիչ, ինչ հեռախոս, առավոտից երեկո կարդում էինք, հիմա նկատում եք ամառային արձակուրդները գյուղի, բնության գրկի, ֆիզիկական ակտիվության այդ մշակույթը, թե այն իրոք պակաս էլ է։ Պակասը շատ կա, դուք շատ ճիշտ եք, այսօր քչերն են իրենց ամառային արձակուրդները տատիկների, պապիկների հետ վայելում գյուղերում, այն բնակավայրերում, այո, որտեղ շատ լավ կարող են սովորել բնության հետ շփվել, եւ դա շատ մեծ կյանքի այսպես դասեր էին, երբ երեխաները այնտեղ ճանաչում էին բույսերը, ճանաչում էին կենդանիները, ճանաչում էին իրենց սեփական կարողությունները բնության հետ շփվելիս, և պարզ է, որ դա իրենց դարձնում էր ավելի կարող։ Այնպես որ դա ես ափսոսում եմ, եթե այսօր քիչ է, եւ նաեւ ափսոսում եմ, որ ճամբարներն են քիչ, իհարկե փորձեր կան հիմա, այո, եւ դա շատ լավ կլինի, ու պարտադիր է դեպ առանց մամաների, օրինակ ֆանտ ունի, ջեմարան ունի, էլի շատ կրթահամալիրներ ունեն, տանում են, շատ ճիշտ են անում, շատ լավ է, որովհետեւ այդ բնության մեջ իրենց ճանաչելու, ամառ օգտագործելու հնարավոր ությունը պարտադիր պետք է օգտագործել, պետք է կարողանալ օգնել երեխաներին բնության մեջ իրենց տեսնել եւ ազատ եւ կարող, տեսեք, երկու շատ լավ համադրում, երբ դու ազատ ես բնությունը ճանաչելու եւ նաեւ պարտավոր ես սովորելու բնության մեջ պաշտպանված լինելու, կարող լինելու, այնպես որ դա շատ կարեւոր մի այսպես երեխաներին օգնելու գործառույթ է, որը պետք է վերականգնել անպայման, դա ճամբարները, դա գյուղերը, այո, այո, որովհետև էկրանները, դե ժամանակն է այդպիսին, չենք կարող բացառել իրենց լինելը և գիտելիք տալու իրենց հնարավորությունը, բայց պետք է պատկերացնենք, որ այն գիտելիքը, որը ստանում ենք այդ գադջետներից, գիտելիք է, որը շատ օգտագործելի չէ մեկ առիթով, քո սեփական կարողությունը էստեղ չես ձևավորում, լինում ես դիտորդ, լինում ես ճանաչող, լինում ես իմացող, թե ինչպիսին է բնությունը, բայց չես ձևավորում քո սեփական կարողությունը բնության մեջ պաշտպանված լինելու կամ հնարք օգտագործելու կարող լինելու։ Մեզ դա այսօր պետք է, Տիկին Իսրայելյան, այդ երբ են մեր երեխաները հայտնվում անկանխատեսելի բնության գրկում, չգիտեմ, ինչ որ բանի կարիք ունենում, մի քիչ անհրաժեշտությունն էլ է պակասել։ Դե ափսոս, ափսոս, որ դա, իհարկե ափսոս, որ դա պակասել է, եւ դա ոչ թե զուտ կիրառական իմաստով է մեզ պետք, որ երեխան իմանա, թե ինչպես է բարձրանում ծառ, որ ծառը կարելի է բարձրանալ, որը չէ, եւ ինչպես է պետք բարձրանալ, եւ ինչպես իջնել ծառից, գուցե երբևեցե իրեն դա պետք չլինի, բայց ներքին բնազդային զգացողությունը, որ դու բնության մեջ կարող ես, դա կարող է անսպասելի քեզ պետք լինել, եւ այդ անսպասելի պետք լինելու դեպքում պարզ է, նա ով դա ունի
եւ բնությունը ճանաչելու եւ իրեն բնության մեջ ճանաչելու կարողությունը ունի, նա այդ դեպքերում դիմակայում է, այդ դեպքերում հաջողում է, իսկ նա ով չէ, այդ դեպքերում խղճանում է, վախենում է եւ այլն։ Եվ ի վերջո հիշենք, որ ինչքան էլ մենք հիմա ավելի պատերի ներսում ենք ապրում, ավելի էկրանների հետ ենք շատ շփվում, բնությունը մեր միջից հնարավոր չէ հանել։ Մենք ստիպված ենք հաշվի նստել նրա հետ, նրա ներքին բնազդային պահանջմունքների եւ մղումների հետ։ Այո, եւ տեսեք, ես հաճախ ծնողներին բերում եմ այդ օրինակը, երբ ձեր տղա երեխան բակում, այգում, քարի վրա բարձրանալ, քարից թռնել, հա, որոշակի ջրի հետ խաղալ, ծառի հետ, ճյուղի հետ խաղալ, այդպիսի հնարավորություն չեք տալիս, նա դա անում է տանը։ Եվ տանը դա անելով նա պետք է կահույքի վրա բարձրանա, թռնի, ջուրը փորձի տան մեջ խաղացնելով տանի բերի եւ անունն են տնենք ճարություն։ Այո, եւ մայրիկը, տատիկը բարկանան, ես ինչ ես անում, կահույք ես փչացնում եւ այլն։ Եվ այլն դա շատ տարածված է։ Եվ այս դեպքում երեխաները ինչ պետք է անեն։ Տեսնում եք, սա միևնույնը, այո, բնազդով, բնությունից տրված այն իրենց ինքնաճանաչումն է, որը եթե այգում կամ նույն եթե գյուղ ունեն, գյուղում, եթե իրենց թույլ ենք տալիս բակում այդպիսի ինքնաճանաչման խաղեր խաղալ, բնակարանում թույլ չտալով, չարություն դա անվանելով եւ առավել եւս նկատողություն անելով, մենք թույլացնում ենք իրենց։ Ու աղջիկ երեխային էլ, տղա երեխային էլ այսպես տարբերակում առանձնապես այդպիսի հարցերում չի դրվում։ Այնպես որ ամառը պետք է օգտագործել այդ բոլոր բնազդով բնությունից տրված կարողությունները, երեխան իր մեջ բացահայտի եւ նորից, ինչպես ասեցինք, մեր հաղորդման սկզբում, եւ ով եմ ես եւ ինչ է նշանակում ինչ շրջապատող աշխարհը, այդ սովորելիքի դաշտում լինի շատ ձեռքբերումներ ունեցող, ամառը օգտագործող եւ այդպիսի գիտելիքով սեպտեմբերին դպրոց ներկայացող երեխա, եւ կարծում եմ այն, ես հիմա հիշեցի առաջին դասը, որը մենք սեպտեմբերին ունենում ենք դպրոց գալով, դա շարադրություններ, ինչպես եմ ես անցկացրել ամառը։ Ամեն տարի, տարբեր տարիքում մենք այդպիսի շարադրություն ենք գրում, եւ կարծում եմ այսպիսի ամփոփում ամառվա եւ այսպիսի առաջին դպրոցական օրեր սեպտեմբերին, եթե մենք ստեղծենք մեր երեխաների համար, դա շատ ավելի արդյունավետ կլինի, որպես ամառը սովորող, այո, ամառը սովորող եւ ամառվա սովորածը ներկայացնող երեխայի գնահատական, եւ կարծում եմ պետք է վերադառնալ այդ մոտեցմանը։ Ես հիշեցնեմ, որ մոր եւ մանկան անկյուն հաղորդման շրջանակներում ենք զրուցում ենք մանկական հոգեբան, ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ Նարինե Իսրայելյանի հետ, եւ Տիկին Իսրայելյան երկրորդ հատվածը հաղորդման մի փոքր անդրադառնանք այսօրվա ելի շատ տարածված մի քանի խնդրի, դա հոգեխոսքային զարգացման հապաղումներն են, դեռ ծանր ախտորոշման չհասած, որոնց հետ կարելի արդյունավետ աշխատել, ինչպես դուք հաճախ նշում եք, թիմային աշխատանքով, մանկական հոգեբան, լոգոպեդ, արտ-թերապևտ եւ այդպես կոնսենսուսի գալ, ինչ անել երեխայի հետ։ Շատ ծնողներ ստիպված են հասցնել երեխայի հոգեխոսքային զարգացումն այն մակարդակի, որ դպրոց կարողանա գնալ։ Եվ սովորաբար այսպես միած սահմանագծի են հասնում հենց ամռանը, այ որ մի քիչ էլ երեխայի խոսքը բացեմ, կկարողանա գնալ, կկարողանա ներառական ծրագրով հաճախել, կամ չէ, այս ամառ չենք հասցնի, մյուս ամառ փորձենք։ Ինչպես այս երեխաների համար լավագույնն է օգտագործել ամառը, եւ ընդհանրապես իրատեսական եք համարում, օրինակ, խոսքը ոչ շատ զարգացած երեխային, մեկ էլ հանկարծ ամբողջ ամառ ինչ-որ կերպ աշխատեցնելով հասցնել դպրոցի։
Դե կարծում եմ, կարելի ամռանը իրենք ունենան այդ պարապունքները, բայց այդ պարապունքները ևս պետք է ամռան համար հարմարեցվեն, որպես ավելի զգացմունքային, ավելի շարժողական, ավելի շրջապատը ճանաչող պարապունքներով, և ոչ փակ կաբինետային, և նույն այդ սեղանի շուրջ պատկերների օգտագործմամբ, հա, հնարքների օգտագործմամբ, որոնք ամռան ծմրանը, իհարկե, և պիտի առաջարկեմ նույն մասնագետների կամ իրենցից հետո հաջորդ պարապունքները լինեն շատ էմոցիոնալ, շարժվող և խոսքը օգտագործելու նպաստող։ Այնպես որ, ինչպես որ միշտ եմ ունեցել մոտեցում երեխաների նկատմամբ, որոնց խոսքը դժվարանում է և որոնք ավելի շատ մտկում են խոսում, օգնել բարձրաձայնել իրենց խոսքը, այդ և միշտ այդ երեխաներին պետք է ոգևորել, պետք է բերել զգացմունքներ ձայնավորելու հաճույքի դաշտ, իսկ ամռանը առավել ևս, որովհետև ամռանը բնություն վայելելը մեզ ավելի է օգնում այս դեպքում, հա, և դե շատ պարզ օրինակ բերել, եթե ձմրանը երեխան պետք է մատով ցույց տա գնդակ և ասի գնդակ, կարելի այդ նույն գնդակը նա օգտագործի ամռանը դաշտում, բակում, և այդ գնդակը տուր, գնդակը վերցրու, ուրա գնդակը, այդպիսի խաղ պարապունքներով օգնել, որ նա ուզենա այդ գնդակ բառը ասի։ Դուք ինչպես եք ամառվա ընթացքում այդպիսի երեխաներ ընդունում, կենտրոնում կամ անհատապես ձեզ հետ աշխատելու մեջ, և ինչպես եք նրանց հետ աշխատում, և լինում է, որ հասցնեք օրինակ դպրոցի։ Իհարկե, և պետք է ասեմ, Լուսինե ջան, այդ իմ մասնագիտական հաճույքը, որ իմ երիտասարդները, մանկավարժ, հոգեբան, լոգոպեդ, շատ լավ արդեն այդ պոզիտիվ վարքային թերապիայի իրենց ամեն մեկը ուղղությամբ աշխատանքներ կարողանում են տանել, ես ավելի շատ այսօր տանում են վախերի բացահայտման և վախերի ջնջման, խորքային աշխատանքը, իսկ արդեն դրական կարողությունը իրենք շատ լավ ձևավորում են, և շատ դինամիկ, շատ շարժվող, խաղով, շրջակա բակը օգտագործելով, բնությունը օգտագործելով, նույն այն մեթոդով, որը դրված է հիմքում մեր ուղղության, դա օգնել զգալ, զգալը ճանաչել, և այդ ճանաչած զգացած զգացումին համապատասխան խոսքը օգտագործելու դաշտ ստեղծելով։ Բայց դուք նաև մյուս աշխատանքներն եք արել ձեր պրակտիկայում, այնպես չէ, այսինքն են մյուս, ինչպես ճիշտ ձևակերպեմ, դուք հիմա ավելի այսպես կուրացիան եք տանում, համակարգում եք թիմի աշխատանքը, բայց սկսել եմ ես ինքս, այ ես հենց դա եմ ուզում ասել, սա շատ կարևոր է, տարիներ շարունակ, ես հիշում եմ, ես ինչ լավ է, ես արդեն 15 տարի կարելի ասել հետևում եմ ձեր պրակտիկային ու միացել եմ ձեր պրակտիկային, դուք մինչև դա էլ էիք անում, և ես հիշում եմ, որ դուք այ լոգոպեդական, հոգեբանական, վարքի հոգեբանական, մանկավարժական, հոգեբանական, այդ բոլորը հատ-հատ ինքներդ էիք անում։ Իհարկե, որովհետև այն ժամանակ այս երեխաների հետ աշխատելու, և քանակներ քիչ երեխաների, ցավով պետք է նշեմ, շատացել են այսօր երեխաները, և մասնագետները, որոնք կարող են այս խնդրով երեխաներին և ճանաչել, և իրենց հետ աշխատել, որպես բացվող երեխաներ, որպես հմտացող երեխաներ, և ոչ թե որպես հիվանդությունը տեսանք, անկարողությունը հաստատեցինք և անցնում ենք միայն խնամքի, ոչ այդ ուղությամբ, այլ բացահայտելով կարողությունը երեխային բերել դեպի կարողանալը, դա ես իմ սեփական փորձով եմ իհարկե տարիներ անցել, և որպես հոգեբան, և որպես մանկավարժական, և լոգոպեդական հնարքներ
ուսումնասիրելու, փորձով ձեռք բերելու այդ երեխաների հետ, այո։ Իսկ հիմա արդեն իհարկե, քանի որ եւ քանակն է շատ երեխաների, եւ մասնագետներ պետք է շատ պատրաստել արդեն որոշակի մեթոդ ունենալով, իմ խմբում երիտասարդները շատ լավ կարողանում են այդ աշխատանքը տանել, եւ ամռանը շատ ավելի մեծ հաճույքով սեղանները, աթոռները տեղաշարժում են, հանում են օգտագործել, այնտեղ են այդ պարապունքանում ուրախանալով, կենթանի ծաղիկը ջրելով կամ գնդակը գլորելով, դա շատ կարևոր է երեխային օգնելու, բնությունը ճանաչելով եւ իրեն զգացածը ձայնավորելու արդյունքում խոսք ձևավորելով, սեպտեմբերին ավելի պատրաստ գնալ դպրոց։ Տիկին Իսրայելյան, ես էլի անձամբ տեսել եմ, թե ինչ վիճակում են գալիս երեխաները, դա մեծերին բանի տեղ չդնելն է, դա գետնին գետնով տալ, ճիչ, լաց, գորոց, դեմքին չնայել բացարձակ մեծերի, հասակակիցների հետ կոնտակտի չգնալ եւ այլն, ես դա տարիներ շարունակ տեսել եմ, ցավոք։ Որքան ժամանակ է պետ գալիս մի հատ այդ առաջին շատ լուրջ ճգնաժամային դրսևորումներ հաղթահարելու համար։ Սա հիմա ուզում եմ ծնողները մեզ լսող նկատի ունենալիս, այո, առաջին քայլից երեխային տալիս ենք վստահություն, որ դու կարող ես, որտեղ ես ու ինչ ես, այո, եւ որովհետեւ մենք հասկացանք, թե ինչից է քեզ մոտ առաջացել այսպիսի վարք եւ ինչն է քեզ վախեցրել, ինչն է, որ կարծում ես չես կարող, այդ բացահայտումը անում եմ ես ծնողի հետ միասին, եւ այդ հաստատումը, որ տես ինչ լավ արդեն քեզ մոտ ստացվում է, անում են արդեն նաեւ իմ երիտասարդները, եւ առաջին օրվանից մենք տեսնում ենք երեխայի մոտ այդ ոգևորությունը, որ ես կարող եմ, դեռ պաշտպանվելու հետ միասին, որտեղ իր համար դժվար է պաշտպանվելու, էլի արդյունքը, որտեղ դժվար է, նա դեռ պաշտպանվում է այն բոլոր հնարքներով, որը ստեղծել է իրեն պաշտպանելու համար, բայց արդեն մենք սկսում ենք օրորի տեսնել իր մոտ ուրախություն, կարողությունը իր ճանաչելու մեջ, իսկ այդ կայուն վստահությունը, որ այդ վատ տարբերակով իրեն ուզածը ներկայացնելու էլ իրեն պետք չի, որովհետև կա լավ տարբերակ իր ուզածը ներկայացնելու, դա 2-ից 4 ամսում մենք երեխային օգնում ենք այդ դաշտում ամրանալ, իսկ հմտություններ արդեն ավելացնելու եւ ձեռք բերելով այդ հմտություններ մեծանալու որպես կարող երեխա, դա արդեն ժամանակն է, որը բոլոր երեխաների մոտ էլ նույն կերպ է ընթանում, եթե եւ մասնագետները, եւ ծնողները միասին օր-օրի իրեն օգնում են մեծանալ։ Իմիջայլոց հաճախ մենք հետո արդյունքում աշխատանքի տատիկ-պապիկներից լսում ենք, որ դե կմեծանային կանցներ, այդպես են ասում ծնողներին։ Ինտենսիվ է դեպքեր ենք լսում։ Ես ուրախանում եմ, որ ամեն դեպքում այնպես է անցել, որ ծնողները ասում են, շատ լավ է անցել, որ ասում են մեծանալու էր, անցնելու էր, կնշանակի մենք ճիշտ ենք օգնել երեխային։ Այնպես որ այստեղ ես կարծում եմ շատ կարևոր է երեխայի համար այդ իրեն առաջին ճանաչումը իրեն որպես կարող երեխայի, որովհետև մեզ մոտ հաճախ գալիս են երեխաներ, որոնց ասել են եւ իրենք լսել են այլ տեղերում, որ իրենք անկարող են, եւ կարող են, այսինքն որ դժվար թե խոսի, դժվար թե մտավոր ունակություններ զարգանա, դժվար թե երբևէ այս անձնականությունը կատարվում է, դա հիվանդություն է, իսկ հիվանդությունը կարող է հաղթարվի, կարող է չհաղթարվի, հա, եւ եթե երեխային անվանում են հիվանդ, երեխան ինքը սկսում է տեսնել իրեն որպես տկար եւ անկարող, ծնողները սկսում են եւ նեղվել եւ պաշտպանել իրեն որպես տկարի եւ անկարողի, եւ իր մասին այդպիսի ինֆորմացիան երբեւում է եւ վախեցնում է երեխային եւ արտոնում է երեխային, եւ նա հայտնվում է այդ ծուղակում։ Շատ վտանգավոր համադրություն է, որովհետեւ երեխան
այդքան վախենում է, վախերը ոչ մի տեղ չեն կորում, բայց նա զգում է, որ որոշ արտոնություններ ունի, եթե տկար է, ուրեմն այսինչ, այսինչը կարելի է իրեն, եթե այլ երեխա խիստ նկատողության է արժանանալու, իրեն ավելի այսպես թողտվությամբ են վերաբերվելու, և դուք երկու բան եք անում, արտոնություններից մի կերպ զրկել, այսպես ճակերտավոր զրկել, սովորական երեխայի պես բայց այստեղ պետք է հնարք օգտագործել, արտոնությունից միայն զրկել չենք կարող, մենք պետք է տանք իրեն նոր արտոնություն, իհարկե. Ո՞րն է այդ նոր արտոնությունը լինում. Նոր արտոնությունը ինքնուրույնության հաճույքը, ինքնուրույն որոշումների, դրական որոշումների և խաղերի մեջ մասնակցության վայելքը. Դա անպայման տալիս ենք երեխային, որ նա իրեն այդ տկարության արտոնությունը զիջի կարողության արտոնությունով. Եվ տեսնի, թե ինչ հավես է լինում, երբ իր մոտ ինչ-որ բան ստացվում է առանց տկարության հիվանդ լինելու այդ թողտվության։ Այ հենց երեք մենք իմ հոգեբանի հետ ուրախությամբ նայում էինք, թե ինչպես Ռուսաստանից եկած բալիկ, արդեն երրորդ ամիսն են, ամեզ մոտ է, որ ծանր հոգեբուժ ական դիագնոզ եւ դեղեր ստացած եկել էր Հայաստան, խոսք չձևավորած, 5 տարեկան տղաբալիկ եւ միասին եւ դեղերը ավարտեցինք եւ մտանք հոգեբանական վախերը հաղթարելու եւ կարողություններ ձևավորելու դաշտ, նա այդ ճիչ, լաց հատակին պարկել եւ չլսել, ինքնավնասում, այդ բոլորից դուրս եկավ, հիմա եւ հեքիաթ է լսում, ինչպես են կարդում իրան, իսկ երեք արդեն շատ գեղեցիկ գունավորել էր այդ պատկերները. Առաջ դա գրեթե անհնար էր, կես սահմանները առաջ ոչ մի բան բացի ճիչից եւ ճիչի մեջ անգամ մայրիկին հարվածելուց եւ անհաղորդ լինելուց, իհարկե նաև, որովհետև ծանր եւ անիմաստ դեղորայք էր ընդունում երեխան, ցավոք լինում են դեպքեր, երբ այդ իրենց թթվածնային քաղցից եկող, հա, խնդրի նկատմամբ փորձում են դեղորայքային բուժում, որոնք տարբեր ծանրության վալերիանայի կաթիլներից կարող է սկսվել, սովորական սեդատիվ տակ եւ համաձայնվում են, որ արդյունավետ չի, բայց ասում են, դե սա է, ահա, Տիկին Իսրայելյան, ոչ նպատակային դեղորայք, այդ բացառապես որպես հիմա հոգեթերապևտի եմ հարցնում, շատ են կազմականդում, ավելի են կազմականդում, այսինքն ոչ միայն չեն օգնում, այլ վնասում են, իհարկե կան երեխաներ, որոնց ոչ միայն չեն օգնում, այլ նաև վնասում են, որովհետև մեզ պետք է երեխայի կարողությունը, հա, մտավոր կարողությունը գտնել, դուրս բերել, այո, գտնել, ամրացնել եւ ընկերացնել իրեն զգացում ների հետ, պետք է օգնել, որ նա իրեն զգացածը սովորի ճանաչել եւ կառավարել, եւ եթե նա հանգստացնող որևէց է դեղորայք է ստանում, որից ընդհանուր շշմացության պարզ է երևույթներ են առաջանում, ավելի դժվարանում է դա կառավարել էմոցիաները, եւ ցավոք ինչքան անկառավարելի են դառնում իրեն զգացումները, այնքան դեղորայքն են ավելանում կամ դոզաներն են ավելանում, եւ արդյունք չի լինում, եւ հակառակը, երբ տալիս են շատ գլխուղեղի սնուցման համար, հա, այդպիսի դեղորայք, որոնք պետք է ակտիվացնեն ուղեղի աշխատանքը, իրենց ամբողջ վարքն է դառնում աժիոտաժ վարք, իրենք այդ էմոցիաների կառավարելու հնարավորությունը ավելի է դժվարանում, որովհետև արհեստական իրենք դառնում են ավելի, այսպես, ակտիվ, իհարկե դրդուրված եւ ակտիվ։ Իսրայելյան փաստորեն ձեզ թիմային աշխատանքի համար պետք է ամեն դեպքում դեղորայքի ձերծ օրգանիզմ եւ ուղեղի աշխատանք, իհարկե, եւ մենք բերում ենք նրան, որ իրենց նշանակած բժշկների հետ միասին դեղորայքը քչացնում ենք, թերապիան շատացնում ենք եւ գալիս ենք նրան, որ էլ դեղորայք պետք չեն, որովհետեւ ամենածանր դեպքերում էլ դեղորայքը պետք են այնքան ժամանակ, ինչքան պետք է հաղթահարել այդ ստրեսը,
հաղթահարել շատ տրավմատիկ ստրեսային, այո, կոչվում է պրիվինտիվ բնույթի են դեղորայքի օգտագործումը, այնքան որ էմոցիաները որոշակի նվազեն կամ որոշակի քանակի գան, եւ դրանից հետո արդեն պետք է լինի թերապիա, մինչեւ թերապիան սկսիր ոնց տեղն անել։ Իհարկե, շնորհակալություն, շատ դուք ամենածանր խնդիրներին որոշակի դրական միտվածությամբ լուծումներ եք առաջարկում ու սա շատ է հուսադրում։ Ես հույս ունեմ հիմա այն մամաներն, ովքեր հուսալքվում են տարբեր ախտորոշումներից և մասնագիտական եզրակացություններից, ամեն դեպքում կգտնեն երեխային հարմար թիմ, մասնագետներ, լավ է, որ հիմա շատ անում են, մնում է գրագետվարեն աշխատանքը, ինչպես դուք եք ասում, բոլոր երեխաները մերն են։ Այո, դրան մենք օգնում ենք մեր այս հաղորդումներով։ Հաղորդումներով և ձեր վերապատրաստումներով ես շատ երկրպագում եմ, որ ձեր փորձառության այսպես տակով անցնում են ուսանողներ, հետո դա նրանց շատ պետք կգա։ Հարգելի ունկնդիրներ, ամառային արձակուրդների և խնդրով երեխաներն ամառային արձակուրդների շրջանակներում, ահա այս թեմայի շուրջ զրուցեցինք մանկական հոգեբան, ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ և Բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանի հետ։ Հուսամ էլի կտեսնենք ձեզ մեր ստուդիայում։ Տիկին Իսրայելյան առողջության հետ կապված եմ ասում, ձեզ համար աշխատեցի նաև ես, Լուսի Քոչարյանը, շնորհակալություն և ցտեսություն։ Ստեսություն։